Վերջին սերը Կոստանդնուպոլսում, Միլլորադ Պավիչի վեպը, բացառիկ են գրքերից, որ սկսում ես կարդալ ոչ թե առաջին էջից, այլ ստիպված ես բացել հետևի մասը և վերցնել խաղաթղթերը, ինչ պետք է անենք այդ խաղաթղթերով։ Ասեմ ավելին, քեզ հետաքրքրում է գուշակությունները, կաբալան, ինչպես է միստիկան դառնում մեր կյանքի մի մասը, ուրեմն կարդում ես հետևյալ գիրքը և կարող ես հետո գուշակություններով սպահվել։ Բլոտ չի, բլոտ չի, ես բլոտ չի։